Այն հարցերի քննարկմանը կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 11-րդ միջոցառում հաստատելու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, խնդրեմ պան Գրիգոր։ Շնորհակալություն պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր հաստատմանն ենք ներկայացնում 11-րդ միջոցառումը, որի նպատակն է հետևյալը. Շահառու են ճանաչվում բոլոր այն անձինք, բաժանորդները, որոնց փետրվար ամսվա ծախսը գազի գծով կազմել է ոչ ավել քան 10,000 դրամ, այսինքն մինչև 10,000 դրամ, էլեկտրաէներգիայի գծով ծախսը կազմել է մինչև 5,000 դրամ, ընդ որում հարկ է նշել, որ վճարում ենք, այսինքն հատուցում ենք, օժանդակում ենք բոլոր բաժանորդներին, անկախ ժամկետ անսպարտ կունենալու կամ չունենալու հանգամանքներից։ Կներեք, բոլոր բաժանորդներին այդ շեմից ցածր բոլոր բաժանորդներին և համապատասխանաբար իմպլեմենտացման պրոցեսը ենթադրում է, որ ուղղակիորը 50%-ը պարտքի, և այդ իմաստով իմպլեմենտացման գործընթացը ենթադրում է, որ միանգամից փոխանցումը իրականացվում է կոմունալ ծառայությունը մատուցող ընկերությանը աբոնենտի հաշվին, համապատասխանաբար ովքեր որ ունեն պարտք, այդ պարտքերը կնվազեցվի համապատասխան չափով, ովքեր որ չունեն պարտք, իրենց մոտ կառաջանա կանխավճար, որը կհաշվացվի ապագա, այսինքն ապագա վճարումները կնվազեցվեն այդքան գումարով։ Իմպլեմենտացիան իրականացվի շատ արագ, մենք դիմելու ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, հանձնաժողովը 1-2 օրվա ընթացքում կոմունալ ծառայությունները մատուցող ընկերությունների հետ կճշգրտի ցուցակները և վճարումը կիրականացնի։ Առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր։ Այսինքն փետրվար ամսվա դրությամբ գազի համար 10,000 դրամ, ծախս ունեցող բաժանորդների էլեկտրական հոսանքի համար ինչքան 5,000, մինչև 5,000 դրամ, սպառում ունեցած բաժանորդների գումարի կեսը կառավարությունը փոխհատուցում է, նրանք, ովքեր արդեն վճարել են կոմունալները, նրանց համար կձևավորվի այդքան մասով կանխավճար, ովքեր չեն վճարել, այդքանով կնվազի։ Հարգելի